Ցանկանային 1-2 դիտարկում անել, կապված արկի, կարգում, մուտքի և ելքի փոփոխության հետ, առհասարակ որպես այդպիսին 75-րդ կետը նոր կարգի չի նախատեսում, չի պարտադրում ու սահմանափակում. Այն ենթադրում է որոշակի հանգամանքներում նման սահմանափակման հնարավորություն։ Այսինքն, սահմանափակումը կարող է դիտարկվել ոչ աշխատանքային ժամերին հիմնարկի վարչակազմի կողմից։ Երբևիցե այսքան ժամանակ հուսով եմ մեր բանախոսները կփաստեն, որ մուտքի հետ կապված քրեակատարողական հիմնարկներ դիտորդական խմբի անդամները երբևիցե խնդիրներ չեն ունեցել։ Ինչ վերաբերում է հիմնարկներում պահվող կանոնավորված անձանց տեսակցելու նշված խնդիրներին, ժամանակին ինչպես նշեցին, թե պատգամավորների, թե իրենց, ապա կնշեմ, որ ժամանակին քրեակատարողական ծառայությունը և արդարադատության նախարարությունը բազմիցս հանդես է եկել պարզաբանումներով և թե մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի, թե պատգամավորների, թե դիտորդների խմբի անդամների մուտքը քրեակատարողական հիմնարկներ, մուտքը երբևիցե չի արգելվել և արհեստական խոչընդոտներ չի ստեղծվել։ Եվ այս փոփոխությունը դիտարկել որպես ինչ-որ արհեստական, չգիտեմ, խոչընդոտներ ստեղծելու ինչ-որ գործընթաց, ես ճիշտ չեմ համարում, այն ավելի շատ միտված է դիտորդների խմբի մուտքը և տեղաշարժը ավելի պատշաճ կազմակերպելու, քանի որ ոչ աշխատանքային ժամերին քրեակատարողական հիմնարկներում ծառայությունն են իրականացնում միայն հերթափոխում ընդգրկված աշխատակիցները, որոնց թիվը համեմատած աշխատանքային ժամերին սակավ է, և ինչպես նաև մուտք գործող անդամների անվտանգության նկատառումներից ելնելով կարող են դիտարկվել սահմանափակման հնարավորությունը։ Կարծում եմ և հուսով եմ, որ նման խոչընդոտներ չեն լինի, խնդիրներ չեն առաջանա ամենևին։ Ինչ վերաբերում է դիտորդական խմբում ուրեմն փորձագետների ներգրավմանը, հա, այդ խնդրին, որքանով ես տեղեկացված եմ, ես չեմ մասնակցել քննարկումներին, բայց տեղեկացված եմ, որ քննարկումների ժամանակ ընդհանուր համաձայնություն է ձեռք բերվել փորձագետների շեմը ոչ թե բարդացնել, այլ բարձր պահել, քանի որ նրանց դերը նշված գործընթացում ինձ թվում է բավականին կարևոր է։ Երևի թե այսքանը, հուսով եմ ժամանակը ցույց կտա առաջացող խնդիրները, և ես կցանկանայի, եթե դիտորդների խմբի անդամները այս ընթացքում փոփոխությունից հետո կատարված կարգում կատարված փոփոխություններից հետո ունեցել են խնդիրներ, թող ներկայացնեն միանշանակ արտարադատության նախարարությունում և քրեակատարողական ծառայությունը իր լիազորության սահմաններում կդիտարկի այդ առաջարկությունները։